Իսկ դուք լսել եք հայրավանքի լեգենդի մասին։ Ուրեմն 14-րդ դարի վերջին Լենգթեմուրը արշավելով գալիս հասնում է հայրավանքի մոտ։ Հայր Հովանը Թեմուրին խնդրում է, որ իրեն տա եկեղեցու ներսում տեղավորվող մարդկանց քանակով բնակչություն, իսկ մնացածին կարող է ոչնչացնել։ Թեմուրը համաձայնվում է Վանահոր հետ, ու միջև Թեմուրի զորքը հանգստանում է, տեղի բնակչությունը սկսում է գալ ու մտնել եկեղեցի, չմոռանաս Գիտակերտին գրանցվի։ Վերջում Թեմուրը տեսնում է, որ եկեղեցու մոտ մնացել է միայն Հայր Հովանը։ Ապշած Լենքին Վանահայրը բացատրում է, որ Աստծո օգնությամբ մարդիկ աղավնի են դարձել և թրջել են ու փրկվել կոտորածից։ Թեմուրը այնքան էր տպավորված Աստծո հրաշքից, որ ձեռք չի տալիս ոչ Վանահորը, ոչ էլ Վանքը։ Չմոռանաս լայքս դիր լայքս, բայց կա նաև այլ տարբերակ, որ իրականում եկեղեցու ներսում եղել է գաղտնի ելք, որով մարդիկ փախել են ու փրկվել։ Կոմենտներում գրեք արդյոք դա լեգենդ է, թե իրականություն։